Այո, ունենք հարցեր լրագրողներից, հետաքրքրությունը մեծ է, փոխանցեմ հարցերը լրագրողներին։ Խնդրեմ, համեցեք։ Armenpress լրատվական գործակալություն, Դավիթ Մամյան, հարցը ուղղված է պարոն Արաղչիին։ Հարգելի պարոն Արաղչի, Նովրուզ Մոբարակ։ Դուք նշեցիք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի տեքստի մասին հայտարարության վերաբերյալ եւ կոչարեցիք շուտ ստորագրել այն։ Ես կցանկանայի ճշտել Իրանի դիրքորոշումը եւ գնահատական այն հարցի շուրջ, որ այդ հայտարարությունից հետո հայկական կողմը բարձր մակարդակով պատրաստակամություն հայտնեց բանակցություններ սկսել համաձայնագրի ստորագրման տեղի եւ ժամկետների շուրջ, սակայն ադրբեջանական կողմը դրա փոխարեն սկսեց նորանոր նախապայմաններ առաջ քաշել, իսկ դրանից օրեր անց արդեն սկսեց ապատեղեկատվություն տարածել սահմանային լարվածության կամ հայկական կողմի խախտման մասին։ Խնդրում եմ, ինչպես կգնահատեք տվյալ իրադրությունը եւ որքանով եք հավանական համարում այս հայտարարությունների ֆոնին նոր էսկալացիայի ռիսկը հարավային Կովկասում։ Շնորհակալություն։ Նորուզը շոմա համավարակ բաշխա։ Ես էլ ձեզ շնորհավորում եմ Նորուզի կապակցությամբ։ Mən hamıntور ki arz kردم Ես ինչպես նշեցի, Իրանի Իսլամական Հանրապետությունը Իրանի Իսլամական Հանրապետությունը Հայաստանի ու Ադրբեջանի միջև աջակցում է խաղաղության պայմանագրին եւ մենք հուսով ենք, որ ինչքան շուտ երկու երկրների կողմից վերջնական որոշում կայացվի այդ համաձայնագրի ստորագրման համար, գտնում ենք, որ Կովկասի խաղաղության եւ կայունության համար այդ համաձայնությունը շատ կարեւոր է եւ տնտեսական հարաբերությունների զարգացման համար նաեւ շատ կարեւոր է այդ հարցը եւ հուսով ենք, որ այն խնդիրները, որ գոյություն ունեն, շուտով լուծվեն եւ այդ համաձայնությունը ստորագրվի եւ ինչպես դուք նշեցիք Էսկալացիայի բարձրացման վտանգը տարածաշրջանում գոյություն ունի եւ մենք հուսով ենք, որ այդ խաղաղության պայմանավորվածության ստորագրման զուգահեռ այդ վտանգները նվազագույնին հասնեն եւ տարածաշրջանում ականատեսնեն կայունությանը, որը բոլորի շահերից է բխում։ Դավիթ Գալստյան, Սպուտնիկ Արմենիա, հարցս երևի երկու նախարարներին եմ ուղղում։ Դուք